Մեզ Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսությանի եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Պայմանագրերով ձանրժարանկությունը 1920 թվական Օսմանցիներու վերջը։ Արեմադյան Հայաստան Արցախահայության գողքին։ Արցախի մեջ արդեն վերականգնվել ավելի քան 300 շինություն։ Սեպտեմբերի վերջին շաբաթ օրը կնշվի որպես Հայաստանի Հանրապետության ազգային փոքրամասնությունների օր։ Հայերու չարտերու համար Բաքուի պատասխանատվության ընդունվելը խաղաղության նախաձեռնյալ է։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոս նախարար Ռուսաստանի Թաշնության պաշտոնագիտի հետ հերախոսազրույցի ժամանակ կարևորել է քերիներու հարցի լուծումը։ Արգելված որսը կսպառնա վերացնել Արեմադյան Հայաստանի կարմիր իշխանը։ Թաշնագիտներու Գոմե Օսմանյան գայցրությունը գազմալուծելու համար պատկերացված Սևրի պայմանագիրը, որը ստորագրվել է 1920 թվականին, մինչև այսօր գահետաբնթեի շողությունները Թուրքիայի մեջ։ 100 տարի ետ կան կշարունակե մնալ Արեմադյան քաղաքադիրական հավակնություններու մարմնացումը։ Վերսալեն ետք, որտեղ ստորագրվեցավ Փարիզի խաղաղության կոնֆերանսի պայմանագիրը, որով պաշտոնապես ավարտվեցավ առաջին համաշխարհային պատերազմը, մեկ այլ դեղարանցքային թերգխաղա աշխարհի վերագազմավորման կորձին Սևրը։ Հաղթող դերությունների և Սուլթան Մեհմեդ VI ներկայացուցիչները այնտեղ հանդիպեցան 1920 թվականի Օսմանյան գայցրության ճակատագիրը կնքելու և մերձավոր արևելքը բրիտանական և ֆրանսիական ազդեցության կոդիներով բաժնելու համար։ Ընդուզելով գեներալ Մուստաֆա Քեմալ Աթաթուրքը և ասկային ուժերը ետ կմղեն օդար երկրիապանակներուն, ովքեր Սևրի պայմանագիրը գիրարելով կցանկանան բաժնել Թուրքիայի տարածքը։ Երբեք չվավերացված պայմանագիրը թուրքերու մտահոգությամբ այնքան աստեցիկ դարձավ, որ մենք խոսեցանք Սևրի համախտանիշի մասին։ Այդ կսարեցնե փոլորնենք վախերը, որոնք մենք այսօր գահանդիպինք Թուրքիայի մեջ, գպացադրե մերձավոր արևելքի մեջ մասնակիտացած լրագրող Դանիել Քերլախը։ Օգտագործելով արխիվային բազմաթիվ պատկերներ և քանի մը պատմապաններ ու բարձապանումներ, ֆիլմը գվերլուծի անցյալ տարի սկիզբը ստորագրված համացայնագիրի մերձավոր արևելքի ներկայի հետևանքները։ Անիմացիոն կարտեսներն ու առաջնորդներու ելույթներեն հատվածները կետաթրված են այս հարուստ վերձանումը, ինչը թույլ կտա ավելի լավ հասկանալ երկրի մեջ արգա լարվածությունը Ռեջեփ Թայյիփ Էրդողանի գլխավորությամբ և անոր հարևաններու շրջանին։ Պայմանագիրներու ձանրժարանկության գրկնությունը 1920 թվականին Օսմանյան գայցրության վերջը հասանելի է, արդով հերարցակվել է քանի մօր ետք։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Գոմե Արցախի թեմ սանցազերծված պատերազմը իր հետ բերած ողբերգության հետ միասին առաջացուց նաև դեղահանության խնդիրը։ Արցախցի բազմաթիվ հայրենագիտները ստիպված դեղահանվեցան իրենց փնորանեն։ Հատրուտի շրջանեն դեղահանված մեծ թիվով քաղաքացիները ստիպվեցան հաստատվելու Ստեփանագերդ քաղաքին մեջ և առերեսվեցան շարք մգենցաղային և սոցիալական դժվարություններու։ Մեր հայրենագիտներուն օգնության հասան աշխարհի բոլոր կողմերեն, ինչպես նաև ֆրանսիայեն։ Այդպիսի հայրենանվեր մարդիկ են Սամվել Ժուլիանինը և Բարյուր Շահումյանը։ Անոնք նույնպես իրենց մասնակցությունը ցուցաբերեցին դուժած արցախահայերու օգնության կորձին և համադեղ ուժերով հանկանակված գումարը ուղարկեցին օգնության Արեմադյան Հայաստանի կառավարության աջակցությամբ։ Մենք, Արեմադյան Հայաստանի պաշտոնական ներկայացուցիչներս, գողջունենք Սամվել Ժուլիանինի և Բարյուր Շահումյանի նախաձեռնությունը և գհորդորենք մեր մույս հայրենագիտներուն նույնպես մասնակցին այս ասկանվեր կորձին։ Եթե կցանկանաք ձեր աջակցությունը ցուցաբերել դուժած ընտանիքներուն, կարող եք նվիրատվություն կատարել նշված բանկային հաշվեհամարին։ Ռուսաստանի արտակարգ իրավիճակներու նախարարությունը հայտնել է, որ Արցախի տարածքեն արդեն վերականգնել են ավելի քան 300 շինություն, օգտագործելով Ռուսաստանեն որպես մարդասիրական օգնություն արակված շինանույթեր։ Աշխատանքները կընթանան այժմ ավելի քան 450 շինություններու գահայտնեն քերադեշութենեն։ Ներգաբահին 90 տեղական շինարարական գազմագերբություն կվերանորոգե և կվերակառուցե, որոնց մեջ 50-ն ավելին աշխատի Ստեփանագերդի մեջ։ Տեղեկացնենք, որ Արցախի մեջ Ադրբեջանի սանցազերծած պատերազմի հետևանքով ահռելի քանակությամբ քաղաքացիական շինություններ ավիրված կամ վնասված են։ Մինչև այսօր վնասի չափը կնահատված չէ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր այսօրվա հունվարի 14-ին իսկի ժամանակ հավանություն տվավ դոներու և հիշատակի օրերու մասին օրենքի մեջ փոփոխություն կատարելու նախագիծին։ Նախագիծով կառաջարկվի սեպտեմբերի վերջին շաբաթ օրը նշել որպես Հայաստանի Հանրապետության ազգային փոքրամասնություններու օր։ Արցախի արտաքին գործոս նախարարությունը 3 հայտարարություն տարածել է Բաքուի մեջ հայկական չարտերու 31-րդ տարելիցի կապակցությամբ, նշելով, որ Արցախի թեմ Ադրբեջանի սանցազերծած արյունալի հակամարտության հասցված վերքերը բուժելու գործընթացին կարևոր քայլ դառնար Բաքուի իշխանություններու կողմէ իրենց անմիջական պատասխանատվության ընդունիլը հայ բնակչության թեմիրակորձված զանգվածային հանցագործություններու համար։ Ներառյալ 1990 թվականի հունվարին Բաքուի մեջ տեղի ունեցած չարտերը, ինչը թույլ կտար արմադախի լինել հայատյացության հետևանքով առաջացած բացասական երևույթները և նախաթրյալները ստեղծել տարածաշրջանին մեջ գայուն և դևական խաղաղության համար։ Ցեզիկը ներկայացնենք Արցախի արտաքին գործոս նախարարության գոմե տարածված հայտարարութենեն հատվածը, Armenpress-ը հաղորդել է։
1990 թվականի հունվարի 13-ը հայ ժողովրդի պատմության ամենաողբերգական օրերեն մեկն է։ Այդ օրը Ադրբեջանի մայրաքաղաք Բաքուի մեջ սկսավ հայերու զանգվածային չարթերը, որոնք հակատնագետը դարձան Ադրբեջանի իշխանություններու նախկին ադրբեջանական ԽՍՀ հայկական բնակչության ոչնչացմանը, սեփական պատմական տարածքներեն և մշտական բնակության վայրերեն անոր վտարման նոված քաղաքականության, որու սկիզբը դրին 1988 թվականի Սումգայիթի մեջ հայերու գոտորածով։ Հայ ժողովրդի նկատմամբ Բաքուի մարդադյաց և ցեղասպան քաղաքականությունը շարունակվեցավ նաև ԽՍՀՄ փլուզումեն ետք 1992-1994 թվականներուն, մասնավորապես Արցախի Հանրապետության Շահումյանի Մարդագերդի շրջաններու օկուպացիայի ժամանակ և Մարաղակ գյուղին մեջ, որու բնակիչներու մեծ մասը դաժանապարտ գոտորվեցան։ Հայաստանի արտաքին գործոց նախարար Արա Այվազյանը հունվարի 13-ին հերախոսազրույց ունեցել է Ռուսաստանի արտաքին գործոց նախարար Սերգեյ Լավրովի հետ։ Ըստ Արմենպրեսի, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարության լրատվության և հանրային դիվանագիտության վարչությունը հայտնել է, որ հունվարի 11-ին Մոսկվայի մեջ կայացած Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարներու հանդիպման համատեքստին նախարարները քննարկել են դարաձաշրջանային անվտանգության և գայունության հարցերը։ Նախարար Այվազյանը կարևորել է ռազմաքերիներու և բահվողային լանցերու վերաթարցի վերապերյալ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությամբ ամրագրված բարդավորության լիարժեք և շուտապույտ իրականացմանը։ Հերախոսազրույցի ընթացքին ընդրադարձել է նաև հայ-ռուսական թաշնակցային հարաբերություններու օրակարգին։ Արևմտյան Հայաստանի Վանի քյուր բնակավարի Նորթու շրջանը համարվի ամենավերջին վայրը, որու կետերու մեջ թերևս կգոյատևե գարմրավոր իշխանը։ Այն ցեկնադեսյակի քանակը, որը ոչնչացման վտանգի դակ է, վերջին շրջանին նվազեր է։ Գարմրավոր իշխանը Նորթուզի շրջանի կետերու մեջ բնակվող ցուգերու կարևոր գենային ռեսուրսներեն մեկն է։ Ոչնչացման վտանգի պատճառով ամբողջ տարվա ընթացքին արգելված է անոր որսը։ Վերացման վտանգի պատճառը չափազանց որսակողությունն ու քեդերու ոչնչացումն է։ Հայտնի է, որ 12 տարի առաջ այս շրջանին ցուկներն ունեին 25-30 սանտիմետր երկարություն և մեծ քանակ, բայց այսօր գտեսնենք, որ անոնք թե քանակով գնվազին, թե ամենամեծի երկարությունը գահաստի 10 սանտիմետրի։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք մարաթուկ համույթ «Արի սիրուն, գնա սիրուն» ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչյան։ Մնացեք խաղաղությամբ։